եւ համագործակցել ենք Ռուբենի հետ, Վարդանյան, ում հետ ես այդ օրերին եմ ծանոթացել, դա 21 թվականի ամռանն էր, առաջին անգամ։ Հիացել ու զարմացել, որ այդպիսի հայորդի ունենք, ով ունենալով այդ կարողությունները, այդքան անհատակ նվիրում ունի իր հայրենիքին, եւ ցավ եմ ապրել խորը բոլոր այն հերյուրանքների համար, որ իր հասցեին հնչել են, հնչում են անամոթաբար, որ տեքստեր են գրում, անգամ հաշվի չառնելով, որ նա Բաքվի բանտում է, այդքան վախեցած են հայրենասեր մարդուց, որովհետեւ այն նվիրումը, ինչ որ նա ունի մեր հայրենիքին, պետությանը, հայկականությանը, այդպիսի բան, գիտեք, ես ինչի չէի զարմանում, որովհետև ես ինքս դա կրում եմ, բայց երբ որ դու այն բարձունքի վրա ես ֆինանսական կարողությունների, հնարավորությունների, որտեղ ինքն էր, ու շարունակում ես լինել այդպիսին, ահա դա էր հիացմունքը, զարմանքը, հարգանքը եւ որոշումը, որ այս մարդու հետ ճանապարհ եմ գնալու։ Ինչ էլ լինի, ինչ էլ ասեն, ագենտ կասեն Կրեմլի, Թաթարստան, անամոթների պես առանց նայելու, մարդուն վարկաբեկելու, չհասկանալով, իսկ մեր ժողովրդին թյուրիմացության մեջ գցելով, թե ինչ արժեք ենք կորցնում այդ խոսքերի տակ, ինչ չենք տեսնում այդ խոսքերի տակ, սա ինձ խորը ցավ է պատճառում։ Հիմա էլ խոսում եմ ձեզ հետ, կներեք, զայրույթը հազիվ եմ զսպում, որովհետև մարդիկ, ով դրա հեղինակն են, զրկել են մեր ժողովրդից մի որակով հայրենասեր ուժեղ առաջնորդություն։